Դիջիտեք, ծովային կենդանիներ։ Բարև ձեզ, ես Վանիկ Ադամյանն եմ հիմնական դպրոցից և կպատրաստեմ դիջիտեքյան մի ֆիլմ, որը կոչվում է Ծովային կենդանիներ։ Ծովային ամենահետաքրքիր և ամենախելացի ձուկը դա դելֆինն է։ Դելֆիններն աշխարհի ամենախելացի և ամենահետաքրքիր ծովային կենդանիներն են։ Անցկացված փորձարկումները ցույց են տվել, որ նրանք արագ կատարում են բոլոր հանձնարարությունները և նույնիսկ կարող են իրենց հմտությունները փոխանցել այլ դելֆինների զրույցի միջոցով։ Նրանք հանում են զանազան ձայներ՝ չխկացնելով և ճղճղոցից մինչև հառաչոցը և սուլոցը։ Որս անելիս նրանք այդ ձայներով մշտական կապի մեջ են լինում միմյանց հետ, զրուցելով որսի, տեղակայման, եղանակի և այլ թեմաների մասին։ Իսկ կրիան աշխարհի ամենադանդաղաշարժ կենդանին է։ Կրիան նույնպես ծովային կենդանի է։ Կան կրիաներ, ինչպես օրինակ կանաչ կրիաները, որոնք իրենց ամբողջ կյանքը անց են կացնում ծովում և ափ են դուրս գալիս միայն ձվադրման համար։ Էգ կրիան ափ է դուրս գալիս, խոր փոս փորում է, ձու է դնում։ Հենց որ փոքրիկ կրիաները դուրս են գալիս ձվից, անմիջապես վազում է և ավազի միջով դեպի ծովի ալիքները և արագ լողում։ Իսկ սպիտակ շնաձուկը աշխարհի ամենավտանգավոր ծովային կենդանիներից է։ Այդ ձուկն ավելի շատ է մարդկանց վրա հարձակվում, քան թե շնաձկան մի այլ տեսակ։ Խոշոր սպիտակ շնաձկներն ունենում են մինչև 7 մետր երկարություն։ Նրանց ծնոտը այնքան ուժեղ է, որ մեկ խայծով կարող են պոկել մարդու ձեռքը կամ ոտքը։